Համար էլի տեսնեք շատ բարձր ամբիցիոզ ցուցանիշ են դրված 90% նվազում եւ 35 թվականի համար 95% մահացության ցուցանիշի նվազում։ Միավարակի ախտորոշումը դրվում է միայն լաբորատոր հետազոտության արդյունքների վրա, այսինքն պացիենտի մոտ ոչ մի խնդիր կարող է չլինի, ինքը ուղղակի հանձնի արյան նմուշը հետազոտվի ու պարզվի, որ ինքը դրական է ու միավարակակիր է։ Միավը դա մարդու իմունային անբավարարության վիրուսն է, որը անցնելով մարդու օրգանիզմ առաջացնում է միավարակ հիվանդություն։ Այս պայծրությամբ 9 պերիֆերիկ լաբորատորիա ունենք, ջինէքսպերտով հագեցված, 2 մանրադիտակային, գնում ենք դրան դեպի, որ 2 լաբորատորիաներ մանրադիտակային կամ վերածվեն կամ փակվեն։ Մարդ, ով սկսում է խոսել տուբերկուլոզի մասին, անկախ նրանից դա համավարակ է ուրիշ հիվանդությունների հետ, թե միայն տուբերկուլոզ, ուզենանք թե չուզենանք, վարակիչ հիվանդությունը պետք է մենք սկսենք հարուցիչի ներթափանցման պահին օրգանիզմում առաջացած փոփոխություններից խոսել։ Միավարակով հիվանդների շրջանում այդ ակտիվ տուբերկուլոզի զարգացման վտանգն է նաև բարձր, 5-ից 22 անգամ։ Եթե վերլուծենք արական եւ իգական սեռերը ըստ տարիների, բաց 2005 թվականից տեսնում եք, որ գրեթե նույն վիճակն է։ Ծայրամասային նեյրոպաթիան, միելոսուպրեսիան, քյութե ինտերվալի երկարացումը, տեսողական նյարդի ախտահարումը, դեղային հեպատիտը,